Էս էլ մեր կարաոկեն։ Գլուխգովոց չլինի, բայց մի այլ կարգի գմփցնում է։ Ամեն օր այսպես ծփում է, ծփում։ Մարդիկ գալիս այստեղ տժում են, իրանց առիթներն են նշում։ Խնդրեմ, այսօր Տարոսիկի ծնունդն է։ Мои поздравления։ Բայց ինչքան գիտեմ, հարկայինին задолженность կա, դա։ Չէ, դա ընդհանրապես խնդիր չի։ Մինչև առքուվաճառքի պայմանագիրը կնքելը ես այդ սաղ կփակեմ։ Բայց ինչքան գիտեմ, տարածքի տիրոջն էլ задолженность, долги կա, դա։ Դու տարածքի տիրոջ պարտքերն էլ կփակեմ։ Բա եթե ծփում է, ինչու եք այդքան долգեր կուտակել։ Էտը մարմար ա։ Հա, մարմար ա, հարավկովկասյան մարմար ա։ Արա Գոնշան, մի առանք վիսկի դե խնձորի սոկ խմելով։ Չեկավ էդ Մոսկվայի լոխը կարաոկեն նաղդես վրեն։ Хочу заметить, что это не мрамор, а МДФ։ Իսկ լոխը արդեն գնում ա։ Լավ էլի գրսո։ Ախպեր, դե գործ ունի թաղապետարան։ Մամա, թաղապետարան արա։ Որ նրան կարճ նկարագրեմ, մայրը նահանգներում դայակ է աշխատում, գումար է ուղարկում, որ ապրի։ Ինքն էլ բնակարանը վաճառել է, ծախսել, վարձով է ապրում։ Դրա հետ միասին անհավանական աստիճանի պոռոտախոս է, ահավոր անպատասխանատու, ինչի հետևանքով բնականաբար կուտակել է մեծ պարտքեր։ Իսկ նրա ամենագլխավոր թերությունը անուղղելի ստախոս է։ Եվ ինչպես տեսնում եք, շատակեր։ Իդեալական կանդիդատ է։ Եվ ինչպես հասկացա, դասարանցիներ եք։ Ցավոք սրտի, այո։ Դասարանում նրա ածականը, նիկնեյմը Ֆուֆլամիցին էր։ Ինչ։ Ֆուֆլամիցին։ Fabulous։ Հրաշալի է։ Վաղը առավոտ կանչենք Թոկա։